Ազդիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, սիրելի դիտողներ, այսօր հիմք հաղորդման հերթական թողարկումն է, մենք հյուրընկալել ենք մեր ստուդիայում Միքայել Հայրապետյանին, քաղաքական գործիչ, պահպանողական կուսակցության ղեկավար։ Բարև ձեզ, պարոն Հայրապետյան, շնորհակալություն, որ մեզ հյուրընկալվեցիք։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ հրավիրել եք։ Պարոն Հայրապետյան, մի շարք հարցերի ենք կարևոր անդրադառնելու այսօրվա մեր զրույցի ընթացքում։ Կուզեի սկսել առաջինը ձեր գնահատականից, ինչպիսի դրության մեջ ենք հիմա մենք գտնվում, այսինքն Հայաստանը, և հաջորդիվ կանդրադառնանք մյուս հարցերին, նախ գնահատենք մեր դրությունը այս ներկայիս օրերին, հենց այս պայն։ Եթե մեր ընդհանրապես գոյաբանական դրությունն եք ասում, բավականին բարդ է, իրոք մենք ականապատված դաշտում ենք, որովհետև մեր շուրջն ամեն ինչ երում է, գումարած դրան Արցախյան պատերազմում կրած մեր ծանր պարտությունը մեզ բավականին դժվար կացության մեջ է դրել, բայց միշտ ելքեր կան, միշտ հնարավոր է ուղիղ կանգնել, ողնաշարն ուղիղ պահել և առաջ գնալ, միայն թե ոգեղենություն լինի և միտք։ Պարոն Հայրապետյան, ձեր հարցազրույցներում դուք ևս անդրադարձել եք այն փաստին, որ մենք գտնվում ենք մի պետական այսպես կոչված համակարգի մեջ, որտեղ հիմնականում թելադրողը Ռուսաստանն է, այսինքն Կրեմլը, և այսպես վերջին մենք ամիսներին ականատես ենք այն փաստի, որ հենց Կրեմլի գծած սցենարներով է միևնույնն է ընթանում, և Հայաստանը կարծես իր ազգային նպատակները չի կարողանում ձևավորել, ոչ հասարակությունը, ժողովուրդը չի կարողանում այդ առանցքի շուրջ համախմբել և ձևավորել ճիշտ։ Այ, ըստ ձեզ, որ մեթոդով կամ ինչ առանցքի շուրջ պետք է մեր ազգային նպատակները ձևավորեն, որ մենք կարողանանք պոկվենք այդ համակարգից։ Նախ մեր ազգային նպատակները ձևակերպված են, ընդ որում բավականին գրագետ, դա անկախության մասին հռչակագրում հստակ նշված է, հետագայում 95 թվականին ունեցանք սահմանադրություն, որը հետո փոխվեց, բայց միշտ նավսի տակ մնաց մեր սահմանադրությունը, այնտեղ ձևակերպված են մեր ազգային իղձերը, հիմա ինչ-որ նոր բան հորինելու կարիք չկա, մենք ուզում ենք լինել ժողովրդավարական, ազգային, խաղաղ երկիր, շատ պարզ գրված է այնտեղ, և մենք ինչի տերն ենք և ինչից է, որ ինչի հանդեպ է, որ հավակնություններ չունենք, լռում ենք, շատ պարզ ձևակերպված է, իսկ որ Ռուսաստանից մենք չենք կարողացել պոկվել, դա եւս շատ բնական է, որովհետև մեր պետականությունները, ընդհուպ մեր երրորդ հանրապետությունը, դրանից առաջ առաջին հանրապետությունը, դրանից առաջ Բագրատունիների պետությունը, դրանից առաջ Արշակունների, նաև Արտաշեսյանների պետությունը, մշտապես ստեղծվել են մեծ կայսրությունների փլուզման արդյունքում։ Հիմա էլ կայսրությունը փլուզվել է, և մենք որ անկախություն ենք ստացել, մյուսների հետ համահավասար։ Պարզապես կայսրությունները, երբ փլուզվում են, իրենք իրենց հավակնությունները փեշերը նորից հետ հավաքելու չեն կորցնում, և մակընթացություն տեղատվությամբ մշտապես փորձում են ինչ-որ բաներ անել, և կայսրությունները միանգամից չի, որ մեռնում են։ Օրինակ, բյուզանդական կայսրությունը 400 տարի խրխրացնում էր, մինչև մեռավ։ Ռուսաստանն արդեն 100-երորդ տարին է, ավելի քան 100 տարի է խրխրացնում է որպես կայսրություն։ Հիմա նորից կարծեք թե Մահամերձին, որ ուժ է գալիս վերջին պահերին վրան, այդպիսի տպավորություն է թողնում Ուկրաինայի ինչ բարբարոսություններ է անում։ Այնպես որ միայն սուբյեկտիվ պատճառներով չէ, որ Ռուսաստանը շարունակում է այստեղ գերիշխող դիրքեր ունենալ և շատ հաճախ նաև օպերատիվ կառավարել Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքականությունը, դա ողբերգություն է, բայց այդպես է, բայց որ մենք մեր բաժինը չենք անում լավ, դա էլ ուրիշ խնդիր է, իհարկե, որևէ մեկը մեզ չի պարտադրել, որ փողոցում իրար հետ ռուսերեն խոսենք, որևէ մեկը մեզ չի պարտադրել, որ մեր հեռուստատեսությամբ հնչեն ամենաանմակարդակ երգերը, որևէ մեկը մեզ չի պարտադրել, որ կրթական համակարգ եսպես ավերենք, դրանք մեզանից են կախված, այ այստեղ կարող ենք դժգոհել, իսկ այն ինչը օբյեկտիվ է, այո, հիմա կայսրությունը թուլանում է, բայց արտաքուստ ինքը ուժեղ է երևում, մենք պիտի կարողանանք դեռ մարտահրավերների դիմակայել
որը հենց կայսրության կողմից եւ եղել է եւ առաջիկայում ավելի սրությամբ կզգանք։ Պարոն Հայրապետյան, ասում եք, որ մեր հռչակագրում անկախության, մեր ազգային նպատակները ձևակերպված է, բայց հասարակությունը մեծ ամասամբ, չէ, այդ մեծ նպատակների համար կարծես ինչ-որ ձգտումներ չի դրսևորում, չի ապրում, այ ո՞րն է դրա պատճառը, եւ այսպես մի բա ներկայացնենք, պատկերացնենք, թե ռուսական կայսրությունը թուլացավ եւ հեռացավ, մենք ազատ մնացինք, մենք կշարժվենք այդ ձեր նշած մեծ նպատակների հետևից հանգույն, թե մենք կուզենանք հիմա էլ հարմարվենք ինչ-որ միատելի յոլա գնացող ռեժիմի, նոր յոլա գնացող վիճակի, այսինքն մեծ երազանքներ ունի մեր ժողովուրդը, եւ եթե չունի, ինչպես պետք է անել, որ այդ մեծ երազանքները կրիվ, քանի որ առանց մեծ երազանքների հզոր պետություն եւ կենսունակ պետություն կայացնելը բարդ կլինի։ Շատ շնորհակալություն, բավականին առողջ մտածում եմ, դա իրոք հիմնարցային է, հիմնախնդրային է ձեր ասածը։ Ժողովուրդներն ընդհանրապես երազանքներ ունենում են, ժողովուրդների երազանքները հին ժողովուրդների մասնավորապես ամփոփված են նրանց էպոսներում։ Հռչակագրում ասացինք, ինչ որ երազանք կա, բայց որին անհաղորդ է սովորական ժողովուրդը, որպես երազանք անհաղորդ է, մի քիչ թերահավատ են, թե անհաղորդ է մեր խնջույքների, մեր հարսանիքների ժամանակ, տեսնում եք, որ վերընկենում անպայման կենացը կա մեր ժողովրդի, մեր ծովիծով Հայաստանի այդ երազը դեռ կա, ընդամենը 15-20 տարի ծովիծով Հայաստան եղել Տիգրան Մեծի ժամանակ, որը հենց ինքն էլ Տիգրան Մեծն էլ հանձնել է, բայց այդ գենետիկ հիշողությունը պահպանվել է, այսինքն երազներ կան, այսինքն եթե ժողովրդի երազը հիմա մի տեսակ մղձավանջի նման է, քաոս է, այդպիսի երազներ մարդիկ են ունենում, չէ՞, այդ երազ եթե մղձավանջի նման է, բեկորացված, մեկը մյուսի հետ չկապված, այսինքն հիվանդի երազ է, դրա պատասխանատուն սովորական ժողովուրդը չէ, դրա պատասխանատուն մտավորական տեսակն է, որը պարտավորություն ունի այդ երազանքները չափի բերելու, այդ երազանքները կանոնի համակարգի բերելու եւ նորովի մատուցելու, ինչպես որ օրինակ ասենք, իսկ էպոսն ինչ է, ես էպոսի շատակեցի, չէ, էպոսն էլ նույն ժողովրդի պատկերացրեք, եթե երազան հատի համար է, էպոսն էլ ժողովրդի քնած ժամանակ տեսած երազն է, անգիտակցականի մակարդակից եկած ոչ միայն երազանք, այլ երազը պարզապես, որտեղ ամեն ինչ մետաֆորներով է, հիմա մենք ունենք այդ մետաֆորներով բաները մեզանում, ոնց որ թե փորձում են մեզ ուրիշ տեղերից ղեկավարել, օրինակ ասենք խորհրդարան մտած ուժերից մեկի մետաֆորը, սիմվոլիկան, մուրճը ներ, մյուսինը մանգաղա, մյուսինը աստղը, չորրորդը չկա, չէ՞, այդ երեքն են՝ մուրճ, մանգաղ, աստղ, սա թվում է, թե մենք չենք ընկալում գիտակցական մակարդակում, բայց ենթագիտակցության մակարդակում սա դաջվում է եւ համապատասխան ռեակցիաներ է առաջ բերում, այնպես որ եթե պատասխանատու կա դրա համար, այս կոմունիստակիրթներն են, որ 30 տարի շարունակ, 30 տարի անընդմեջ չիրացրեցին նույնիսկ այն ազատության այն տարածքը, որ տրված էր մեզ, մենք շատ ավելի վախվորած գտնվեցինք, ինչի, որովհետև կագեբեշնիկներ են ու նրանց ժառանգներն են մշտապես եղել իշխանության գլուխ, եւ այսօր էլ նույնը շարունակվում է, մենք մեր մտքում պիտի կարողանանք փոփոխություն անել, դա էլ բավականին բարդ է, որովհետև բնականաբար քարոշա միջոցներ չկան, օրինակ ես չգիտեմ ես ձեր հաղորդումը քան հոգի է նայելու, բայց Հ1-ը ամենախուլ մեր գյուղերում բնականաբար հենց դա են նայելու Հ1-ով, իսկ Հ1-ով ովքեր են խոսում 99%-ով կագեբեի ագենտուրան, ում դոպուսկը որ կա բանից, Մոսկվայից, այնպես որ Աստծուն ասում կայսրինը կայսրին, հիմա չմտածենք, վայ ինչ վատ է, մեզ թույլ չեն տալիս, լավ, ես ինչ կարող եմ անել, ինձանից ինչ է կախված, ինձանից կախված է, որ փողոցում մեծ քթով ինձ նման, հա, մի հատ հայ, եթե ռուսերեն ինչ-որ բան հարցրեց, ոտքից գլուխ չափեմ ու չպատասխանեմ, միայն դա կարող եմ անել, եթե որևէ ռուս հարցրեց, բնականաբար ես կպատասխանեմ, խնդիրը դա չէ, այսինքն ամեն մեկը գիտենք, որ իշխանությունները չեն անելու, ընդդիմությունը չի անելու, տեսնում եք, ինչպես Քրիստոսի պատմությանի համար խաչի վրա խաչված Քրիստոսի պատմությանի համար զինվորները վիճակ էին գցում, այնպես վիճակ էին գցում, թե այս անդիմադիր կոչվածները, թե ով է ավելի հավատարին ծառան Ռուսաստանի, սա սոսկալի, այսինքն ողբերգությունը հեչ էլ ռուսներից կամ ամերիկացներից կամ թուրքերից չի գալիս, ողբերգությունը մեր էստեղից ու էստեղից է գալիս։
Պարոն Հայրապետյան, տեսեք, վերջին ձեր հարցազրույցից եմ այդ պահը առանձնացրել, որ դուք անդրադառնում եք Սլավրովի այցի հետ կապված իր հայտարարությանը ռուսական դպրոցների բացման մասին Հայաստանում, և այնտեղ բավականին արմատական դիրքորոշում եք հայտնում, որ նույնիսկ հայ ժողովուրդը պետք է զինված ապստամբի այդ փաստի դեմ, եթե դա ասված չտա տեղի ունենա։ Նախ եկեք մի քիչ ավելի մանրամասնենք, ու երկրորդ, մենք տեսնում ենք, որ մեր ժողովրդի ապստամբության իրավունքը շփոթում է և այդքան էլ ճիշտ չի ընկալում։ Մի մեկնաբանենք, հետո դրա հետ կապված երկրորդ հարցը էլի կխնդրեմ։ Ինչը մեկնաբանեմ, այսինքն ապստամբություն բարձրացնելու, ինչի՞ է այդպես արմատական հարցի վերաբերում և այդպես դնում պաստորեն նշաձողը, և երկրորդը ո՞րն է պատճառը, որ մեր ժողովրդը այսպես չարդարացված վախ ունի ընդհանրապես զենքի իրավունքի նկատմամբ և ապստամբության։ Անկալեցի, շնորհակալություն։ Հիմա պատկերացրեք, իմ ձախ ձեռքը կտրեն, ես դեռ կապրեմ, աջ ձեռքը կտրեն, կապրեմ, ոտքը, ականջը, բայց մի բան կա, եթե հանեցին, ես այլևս չկամ, հա, դա մեր լեզուն է, ազգային օրգանիզմի համար դա լեզուն է, տեսեք, մեզ 100 տարի առաջ անդամահատեցին, մեր ժողովրդի 1/3-ը ոչնչացվեց, ցեղասպանություն իրականացվեց, մենք դեռ կանք, մեր հայրենիքի հսկայական հատվածը 10 անգամ ավելի, 14 անգամ ավելի, քան այսօրվա Հայաստանն է, դա է մեր պատմական հայրենիքը, վերցվեց, բայց մենք դեռ կանք, հայրենիքը, պետության մակարդակի դեռ կա, և ժողովուրդն էլ որպես ազգ գոյություն ունի, որպես տիտուլային ազգ էստեղ ապրում է, հանում եք այդտեղից լեզուն, ամեն ինչ վերջանում է, պատմության մեջ օրինակները տասնյակներով չեն, հարյուրներով են, տարալուսում է, այո, լեզուն վերցվեց, հենց հիմա ես չեմ գնա, որտեվ երթվել եմ, որ Թուրքիա ես չեմ գնա, կամ որպես զինվոր կգնամ, կամ երբևէ չեմ գնա Արևմտյան Հայաստան, բայց գնացեք և հարցրեք Կարսում ապրող քրդին ու թուրքին, արյան անալիզը վերցրեք ձերը և իրենը, ուղարկեք թող, մենք նույնն ենք, մեկը 100 տարի առաջ է թուրքացել, քրդացել, մեկի նախապապը 1000 տարի առաջ, այո, 12-րդ դարից սկսվեց այդ քրդասման, թուրքացման գործընթաց, այսինքն մենք արյունով լրիվ նույնն ենք, բայց իրենք հիմա մեր ոխերին թշնամիներն են դարձել, չէ, մենք եթե պահանջում ենք, նրանցից ունենք, չէ, միայն քրդերը 20 միլիոն են այնտեղ, այսինքն արյամբ չի որոշվում, լեզուն հանվեց, վերջ պրծավ, լեզուն հոգին է, ոնց որ ասում են, չէ, հոգու վրա է մարդը, մեռնում է, վերջի շունչը տվեց, մեր շունչը մեր լեզուն է, սա, և դա մենք չենք հասկանում, բայց ռուսները լավ հասկանում են, որովհետև հենց ուզում են գնդակահարել, մեր լեզվի դեմ են դուրս գալիս, 3 անգամ ռուսները փակել են հայկական դպրոցները, և 3-րդ անգամ նաև 1903 թվականի հունիսի 12-ին նաև եկեղեցին թալանեցին, կալվածները վերցրեցին, ինչի ոչ թե նրա համար, որ եկեղեցին ու ազգի առաջնորդն է, բացարձակապես ոչ, մի պատճառը, որտեվ եկեղեցին կալվածներ ուներ, գյուղեր ուներ, այդտեղից ստացող եկամուտներով կարող էր գաղտնի ծխական դպրոցներ պահել, ամեն բոլոր խողովակները փակեցին ռուսները, այսինքն սա մեր հոգին է, հիմա ինչ, այսինքն մենք հանձնվենք, հոգին հանձնենք, հիմա գնացեք հյուսային Կովկասում նայեք, այնտեղ ինչքան Արտաշեսով, Գեղամով, Խաչատուրով, այդ ազգաներով լիքը մարդիկ կան, բայց հարցրեք ինչ ես կասեն, Չիստակրովնի ռուսկի, և ճիշտ կասեն, իրենք ռուս են դարձել, ուր են Վիլյամ Սարյանի ժառանգները, ուր են Արամ Խաչատրյանի ժառանգները, լեզուն հանվեց, վերջացավ, չկա, մենք հիմա ողբում ենք, չէ, Հադրութի տող գյուղի անկման համար, կոնկրետ ես մեծ ցավ եմ ապրում, որտեղ դա Մելիքանիստ տարածք է եղել, այդտեղ կային ադրբեջանցներ, որոնք այն առաջի պատերազմի ժամանակին ամենալավն իրենք կրվեցին որպես ադրբեջանցի, ինչի, որովհետև դրանք ժամանակին թուրքացած, լեզուն փոխած, նույն հայերն էին, մելիքական ծագմամբ ընդ որում, մենք այն Շահնամեի օրն ենք ընկել, որ ասում է Թուլաթը, ասում էի, չէ, Ռոստամ, ինքդ քեզ քո ձեռքով կսպանես, հիմա մենք դուրս ենք եկել իրարդեր, մենք նույնն ենք, թե տարբեր ենք հիմա այս թուրքերի հետ, այսինքն մեր հոգին է լեզուն, ով ուզում է հանել, նա մեր թիվ մեկ թշնամին է,
սա ակսիոմատիկ է ինձ համար, կարող եք համարել, որ ես սխալվում եմ, իսկ դրա համար ցանկացած մորթվողի, իսկ դա մորթել է նշանակում, ցեղասպանել է նշանակում, լեզուն խլելը, իրավունքն է պաշտպանվել, թույլ չտալ, որ իրեն մորթեն, իսկ պաշտպանությունը ապստամբություն է, բայց ուրիշ ոնց կոչվի։ Այո, եւ կարծում եմ, որ մեր սահմանադրության մեջ այս քանի անգամ փոխեցին, չէ՞, ով եկավ իր հակով ձևեց։ Սահմանադրության մեջ ամենակարևոր կետ պետք է մտցվի, որ ժողովուրդն ունի ապստամբելու իրավունք, ընդհուպ մինչև զինված ապստամբելու։ Բայց իհարկե, եթե եկել են ստրկացնում են, ինչ որ մի հատ ագենտ դարձել է, ասենք թե երկրի ղեկավար, եւ երկիրը ծախում է օտարին, ժողովրդը իրավունք ունի, թե պետք է օրենքներով առաջնորդվի, իրավունք ունի ապստամբելու, թե չէ, իր հայրենիքին տեր կանգնելու։ Այ հիմա եթե Զելենսկին օրինակ ասի հանձնվում եմ Ռուսնային, ուկրաինացի ժողովուրդ իրավունք ունի Զելենսկու գլուխը ջարդելու, թե իրավունք չունի, այսինքն նա ապստամբել է, զենք կրել է, ես ասում եմ այնտեղ հետ կկանգնեն գլուխը ջարդելու համար, գուցե որտեվ մի քիչ բարբարոս են գլուխ, ընդհանրապես պետք չէ պատերավոր ասած, այսինքն հիշանությունը ծերացնելու համար, այո, մեզանում է լեվել այդպեսի բաներ, Ղարակինիսայի ճակատամարտը չէր լինի, եթե կապիտանը ենթարկվեր հրամանին, այսինքն չափ ստամբեր ըստեյության, եկեք չվախնանք այդպիսի բարերից, եթե ասենք ասալայի տղերք ինչ որ մեկին խփում էին, ասում ենք տերոր էին անում, հա, բայց ասենք եթե պետություններ, իրենց հարգող պետություններ թշնամուն ոչնչացնում են, ասում են հատուցման գործողություն կատարվեց, այդ ոնց եղավ, մենք տերորիստ ենք, նրանք չէ, տերորիստներն են, որ գնում անմեղ մարդկանց վրա ձեռք է բարձրացնում, այնպես որ մեզ կոմպլեքսավորել են, հեչ պետք չէ կոմպլեքսավորվել, այո, ապստամբելը մեր բնական ոչ միայն իրավունքն է, այլ պարտավորություն է, եթե ուզում են քեզ սպանեն, դու մարդ ես եւ ոչ թե ոչխար, և պարտավոր ես դիմադրել դրան, այդ դիմադրության անունը կոչվում է ապստամբություն, ղզիկ պետք չէ լինել։ Պարոն Հարապետյան, մեր նորագույն պատմության ընթացքում բառացիորեն վերջին տարիներին տեղի են ունեցել ապստամբության գործողություն Հայաստանում սասնածրեր խմբավորման կողմից և անկախության օրվա հենց կապակցությամբ մայիսի 28-ին տղաները նորից ձերբակալվեցին, իրենց այնտեղ խափանման միջոցը ժամանակավորապես, քանի որ վերակնիչում էր գործը վճռաբեկում, մի խոսքով փոխվել էր գրավի դիմաց, հիմա կալանք ուժի մեջ մտավ, չնայած մեր ժողովրդը տարիներ շարունակ այսպես մանտրայի պես կրկնում էր, որ Նիկոլը ձեզ ազատեց, ինչպես է ստացվում, որ հիմա Նիկոլը կամ չգիտեմ Նիկոլի օրոք, այս դատական համակարգը տղաներին էլի բանտարկեց, բայց ժողովուրդը կարծես դրանից չի վրդովում և չել արդարացնում, և դժվար թե հիմա, եթե էլի այդպիսի խմբավորում լինի, կամ շրջանակներ, որ ուզենան հանուն Հայաստանի ինքնիշխանության, պետականության պահպանման ապստամբության իրավունքը իրացնեն, ժողովուրդը դա ողջունի, ինչի վրա է մեր ժողովրդը հույսը դրել, լավ, ասենք հիմա այս վրանները հավաքեցին, գնացին տուն, պարզա ինքը խելամիտ գտնվեց, որ չմիացավ այս մի գործակալներին, բայց այս օրվա իշխանությանը պահելով դժվար թե ինչ-որ լավ հեռանկարներ ունենան, քան որ 4 տարի է տեսնում ինչ արդյունքներ։ Այն ինչպես կմեկնաբանենք այս իրողությունը։ Գիտեմ, որ կասեմ այնպիսի բան, որը դուք հետո կմոնտաժեք և կկտրեք։ Սասնածրերի արածը ժամանակին ամենևին էլ ապստամբություն չէ, իմ պատկերացման մեջ, ես գիտական եմ և փորձում եմ գիտական մոտեցում ցույց տալ, դա ամենևին դատապարտելի չէ նրանց արածը, բայց ապստամբություն ասվածը շատ մեծ բան է, դա լուրջ չէ, եթե գիտական տերմինն եք ուզում, դա խռովություն էր ընդամենը, իսկ որ մեր ժողովուրդն այդպես է ընկալում, թե ես չեմ կարծում ժողովուրդն այդպես է ընկալում, ժողովուրդը շատ լավն է, ամենևին էլ չի մտածում, թե Նիկոլն եկավ ազատեց տղաներին, Նիկոլը պարտավոր էր նույնիսկ վարչապետ դառնալուց առաջ գնար բանտերի դռները բացեր, որովհետև դրանք իր համար ոտքի ելած տղաներն էին, թեև կրկնեմ, դա ապստամբություն չէր, բայց խայտառակությունը նաև այն է, որ տերմինների հետ մենք այսպես խաղում ենք, և օրինակ ասենք Նիկոլի արած այդ 18 թվականի գեղեցիկ իրադարձությունները, Նիկոլի ղեկավարությամբ արված, առայսօր անվանվում է հեղափոխություն, դա շատ ամոթ է, դա հեղափոխություն չէ,
Եթե հեղափոխությունը ընդամենը մեկ բանով, այդ էն է, որ նախկին իրենից առաջ եղած ամեն բան դրականը և բացասականը ջնջելն է, այդ դրանով երևի թե հեղափոխական են։ Մեր ժողովուրդը ապստամբության իրավունքը կամ, չգիտեմ, զենքի միջոցին դիմելու իրավունքը չի կարողանում յուրացնել և արհեստական վախեր ունի դրանից։ Լրիվ համամիտ եմ ձեզ հետ այդ մասնավորապես զենք կրելու իրավունքի հետ կապված, որ տարիներ շարունակ ոչ միայն ես, այլ ինձանից առաջ և ինձ հետ զուգահեռ շատ շատերն են ասել, որ այո, այսպիսի վիճակում ապրող ժողովուրդը, այսպիսի միջավայրում ապրող ժողովուրդը պիտի զինված լինի, հստակ կանոնակարգված, այո, զենք կրելու իրավունք պիտի ունենա, այլապես հանրությունը իգականանում է զենքը իր համար մի տեսակ բան այդ թվում, հա, և ժողովրդի մեջ էլ կա, չէ, որ ասում են քարի մեջ արյուն կա, քարի մեջ արյուն չկա, քարի մեջ խաչքար կա, քարի մեջ աշտե կա, հա, այնպես չի, որ մենք պիտի վախենանք, և հետո դուք շատ ավելի մի կարևոր բան բարձրացրեցիք, որ խնդիր բարձրացրիք, որ ժողովրդի վերաբերմունքը ապստամբությանը ինչու հիմա չի բողոքում, այն ժամանակ բողոքում էր, գիտեք, հոգևոր շատ լուրջ խորքեր կան, ես ցավում եմ, եթե Նիկոլենք իրոք հեղափոխական լինեին, թեկուս հեղափոխություններից բոլոր տիպի զզվում եմ, որպես պահպանողական, իրենք առաջին հերթին ինչ պիտի անեին, պիտի ոչ միայն բանտերից ազատեին, այլ այն հաց բերողի օրը սարքեին համապետական օր, դա շատ լուրջ բան կատարվեց, մենք 30 տարվա մեջ երկու հատ այդպիսի հերոս ենք ունեցել, գիտեք, քաղաքացիական հերոս, ես այս բառը շատ դժվարությամբ եմ օգտագործում, հերոս, որովհետև պարապտեղը չի կարելի Աստծո անունը բերանն առնել, մեկը հաց բերողն էր, որը ցույց տվեց մեր արժե համակարգը նեղյալին օգնության հասնել, անկախ նրանից ով է այդ նեղյալը, դու համակրում ես կամ չես համակրում, իսկ ոգուճիչ բարձրացրած տղաներին օգնության հասնելը, դա արդեն գերագույն աստիճանն էր, և ոչ թե բռներ, մոսկովյան պրոյեկտի իր օրը սարքեր քաղաքացու տոն, դա պիտի հաց բերողի տոնը լիներ, երկրորդն էլ այն մյուս տղան էր, անունը լավ չեմ հիշում, Կյուրեղյան, որ գնացել էր, ասում էր Շանթին չեմ ճանաչում, բայց ես անարդարությունը տանել չեմ կարողանում, սա քաղաքացիական հերոսությունն է, իսկ այն մնացածը, քանի դեռ մենք քաղաքացի չենք դարձել, մեր ազգային երազները, երազանքները քաոտիկ են լինելու, իրոք Օպելի ու Լեքսուսի միջև է լինելու ընտրությունը, և ոչ երբեք մեծ երազանքի մեջ բույրերի, գույների, հայրենի խաչքարերի, հայրենի, չգիտեմ, երկնքի, այն ինչը, որ մեր ազգային աղոթքի մեջ դրել է Եղիշե Չարենցը, ես իմ անուշ Հայաստանի մեջ, շատ կարևոր բան է, մենք արժեքները խախտում ենք, ուզում եք արժեքային քաոսից դուրս գանք, ուզում եք, որ հայ գյուղացին ոչ թե երազի Օպելը փոխարինել Լեքսուսով և չկարողանալու դեպքում իրեն դժբախտ չզգա, ուրեմն նրան ուրիշ բան է պետք տալ, իսկ ինչ է պետք տալ նրան, նրան արժանապատվություն, առաջին հերթին արժանապատվություն է պիտի տալ, որ ինքը մենքի մասը զգա իրեն, մենք կարող ենք իր համար սահմանումները տալ, ով է հերոսը, Նիկոլը քանյատ հերոս տվեց, դրանից առաջ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը հերոսի կոչումներ էին տալիս, կարող եք աշխարում մի քանի պետություն էլ ասել, որ այդպիսի հիմար պետական կոչում ունի, ազգային հերոս, ազգային հերոս տալու իրավունք, կոչում տալու, դիտխոս տալու իրավունք, միայն ցեղի հավաքական գիտակցությունն ունի, հավաքական, ընդ որում ժամանակի մեծ կտրվածքով, որևէ մեկը Անդրանիկ Զորավարին կամ Գարեգին Նժդեհին ազգային հերոսի կոչում չի տվել, պատկերացնում եք ինչ ծիծաղելի կլիներ, որ օրինակ ասենք մի Համո Օհանջանյան կամ Սիմոն Վրացյան ազգային հերոսի կոչում տար Նժդեհին, որ ինքը իրենք նրա ցանկներից չկային, դա ժողովուրդը պիտի տա, հիմա մենք սրիկա ենք դառնում, մենք ուզուրպացնում ենք ժողովրդի իրավունքը, անհատը վերապահում է իրեն ժողովրդի իրավունքը, ազգի իրավունքը, հավաքական իրավունքը, դրա համար էլ մենք հիմա բան ենք արել, տեսեք հլի քանի հատ հերոսներ կային այդպիսի ազգային, Արցախի բանտերում նստեցին, չգիտեմ, Հայաստանի բանտերում նստեցին, մեռան նույնիսկ չէին թողում թաղեին,
հայտարարություն, դե դեպքում պարապտեղն Աստուանը բերաներդ մի առեք։ 5-6 պետություն կա մոլորակի վրա, ընդ որում բոլորը սովետի նման տոտալիտար երկրներ են, որոնք այդպիսի հիմար կոչում ունեն։ Թվում է, թե ես երկրորդական բան եմ ասում, բայց երկրորդական չէ, դրանով այդպիսի կոչում պահելով մեր գիտակցությունների մեջ աղավաղում ենք մտցնում, մենք ավելի ենք քաոտիկ դարձնում մեր մտածողությունը, ինչ է նշանակում ժողովրդական արտիստ, վաստակավոր արտիստ։ Դուք պատկերացնում եք Շառլ Ազնաուրը, Ֆրանսիայի ժողովրդական արտիստ կամ վաստակավոր արտիստ։ Սա նոնսենս է, սա մտավոր խեղվածության ցուցիչ է։ Կարող ենք դեսովիտիզացիա իրականացնել, թե մենք շարունակում ենք ապրել տոտալիտար համակարգի օրենքներով։ Հիմա մենք անկախություն ենք ստացել։ Անկախ նրանից, որքանով ենք կարողացել իրացնել այդ անկախությունը, ինչպես դուք ասացիք, ինչքանով ենք կարողացել իրականացնել այս իրացնել այս անկախությունը։ Մենք պարտավոր ենք հիմքերը մաքրել, հիմքերը փոխել, հիմքերը լվանալ։ Իսկ դրանք բացառապես հոգևոր են լինում։ Ինչպես որ ազգը ինքը իր մշակույթն է, ինչպես Կոստան Զարյանը ասել, հա, անհատը ինքը մշակույթն է։ Իսկ ինչ է մշակույթը, կուլտուրան։ Կուլտուրա, գիտեք, հունարեն բառը մշակել, հարթեցնել, ողորկել է նշանակում։ Մենք անտաշ ենք, թե տաշված ենք։ Այս հազարամյակների գետը մեր կողքով է անցել, թե մեր վրայով է անցել եւ սուրանկյումները տաշել մեզ, ողորկացրել ու ադամանդե սարքել։ Ոչ, չենք դառնում հիմա։ Եվ դրա համար որևէ ժողովուրդ, մեր ժողովուրդը, ժողովրդի որևէ հատված, չգիտեմ, ապարանցին, սյունեցին, որևէ մեկը մեղավոր չէ։ Մեղավոր եմ ես, մեղավոր է այն տեսակը, որը ազգային օրգանիզմի ուղեղի ֆունկցիան պիտի կատարեր և լավ չի կատարում։ Ուղեղի ֆունկցիան պիտի էլիտաներն անեն, իրար հայհոյում են։ Ժողովուրդը ինչ պիտի անի, պիտի ընդօրինակի։ Ժողովուրդը երկու բան ունի, երկու բանով է առաջնորդվում, գիտեք։ Մեկը ընդօրինակելով օրինակներին, իր մեծերի հեղինակություններից ընդօրինակելով, նրա օրինակին, նրանց օրինակին հետևելով, եւ երկրորդը օրենքներով։ Մեր օրենքները քիչ թե շատ լավն են, պետական օրենքները, բայց այ օրինակները խայտառակություն են։ Այսօրվա դպրոցի աշակերտի համար օրինակը իր օրվա հերոսը պարոն Գագիկ Ծառուկյանն է, չէ՞, որովհետև ասում է, ես էլ եմ ուզում այդ մեքենայից ունենալ, որովհետև նա մեքենայով է հպարտանում։ Դրա համար ինչ է պետ, պետք է անկիրթ լինել, կրթություն չստանալ, զորբա լինել, այո, գրագիտությունից հեռու լինել, պետք է շատ չաղ լինել։ Տեսեք, մտել է արդեն, մտնում է կորիզի մեջ անգամ, կենացների մեջ լսել եք, չէ՞, լեզվամտածողությունն ամենակարևոր ցուցիչն է մեր հոգեբանության, ազգային մենթալիտետի։ Ասում են չաղ եւ բախտավոր։ Չաղը սոսկալի բան է, խոլեստերինը շատ է, ասում են յուղոտիկ են տալիս, այն ամենալավը, դա վատն է, այսինքն մենք ամեն ինչ նյութականացնում ենք, մենք ոգեգնություն ունենք, թե չէ, այդ ազգային մշակույթի հիմքը, ցանկացած բանի հիմքը, լեզուն է, և դրա դեմով դուրս է գալիս, հոգու դեմ դուրս է գալիս, դրա դեմ պետք է ապստամբել, կրկնում եմ, ընդ որում պետք է բացառել նաև զինվածը։ Պարոն Հայրապետյան, մի այսպիսի հարց, մասնավորապես ձեր հետ կապված, ձեր անձի հետ կապված, վերջին ընտրություններին 21 թվականի դուք եւս մասնակցություն եք ունեցել Դաշինքով, եւ այնուհետեւ հաղթած այսպես թեկնածուն, որ զբաղեցնում է վարչապետի պաշտոնը այսօր, հանդիպումներ ունեցավ բոլոր մասնակից ուժերի հետ, և դուք էլ որպես մասնակցած ուժ համաձայնել եք հանդիպել, ինչ սպասումով եք հանդիպել, և մասնավորապես այդ հանդիպումից ինչ ակնկալիք ունեիք, ինչ ասեցիք և ինչ պատասխան ստացա, կամ գուցե ոչ մի ակնկալիք չեք ունեցել, մանրամասնենք, որովհետև այս հարցը բազմիցս արծարծվում է հանրային շրջանակներում, թող բարձաբանվի։ Թող արծարծվի, խնդիր չկա։ Ես դա մի քանի անգամ ասել եմ, հենց հիմա նորից կրկնեմ, այո, երբ ազգային ժողովի ընտրություններին մասնակցած կուսակցությունների եւ դաշինքների ղեկավարների հետ հանդիպում ունեցավ վարչապետը, այդ թվում նաեւ ինձ հետ, ես պարզ ասացի, որ այստեղ չեմ տեսնում դրա նպատակահարմարությունը, քանի որ մենք ձրիակեր մի հատ կառույցում ենք, հանրային խորհուրդը, պետք է դա սահմանադրությամբ ընդ որում ամրագրված, դա է պետք աշխատեցնել, այո, բայց գուցե դուք ինչ-որ մի բան հաշվել եք, որ ես չեմ պատկերացնում, ինքս թերահավատ լինելով, լիահույս չլինելով,
կգամ կփորձեմ իմ նպաստը բերել։ Իհարկե պետք է գնալ նպաստը բերելու։ Ես ամենևին չէի ուզենա նմանվել, թեկուզ ընդունում եմ այդ որոշակի շատ նեղ շրջանակների մոտեցումը, որ ասում էին, այ քեզանի չենք սպասում, ումից ասեն, բայց քեզանի չենք սպասում, որ նրա արյունոտ ձեռքը կսեղմես, բան այդ սև ու սպիտակի մտածողության մեջ են, նրանք բոլորն այդպես մտածողները Նիկոլի մտածողություն ունեն, սև կամ սպիտակ, իսկ Աստծո գույներն ու երանգները շատ շատ են, ու եթե դու կարող ես փոքրիկ ավազահատիկ անգամ դնել ազգային շինությանը ու հրաժարվում ես դրանից, ուրեմն դու դառնում ես քո կոչումից հրաժարվող, այն ինչը դատապարտում էր խորենացին դեռ 1600 տարի առաջ ողբի մեջ։ Ես իմ պարտքն իմ Աստծո առաջ կատարել եմ, բայց մյուս մասով դուք երևի ասում եք, այսինքն ակնկալիք չեմ ունեցել, դուք էլ մյուս մասով ասում եք, որ ինչքանով էր արդյունավետ, այո, որոշակի արդյունավետություն ունեցել է։ Շատ բան չասեմ, որ հանկարծ բան չի, կենցաղային մի հատ օրինակ բերեմ, թեև ինձ համար հեչել կենցաղային չէ։ Օրինակ, ես բորբոքված ասացի, որ եթե վրացիներից պլեջ եք արել պատրուլի ինստիտուտը, լավ եք արել, բա վրացիներից պլեջանեիք նաև, ես բառացի եմ ասում, այնպես չի, որ հետևից եմ խոսում, էլի, մասիվցիները հետևից չեն խոսում, բա վրացիներից նաև պլեջանեիք իրենց արժանապատվությունը, իրենք իրենց ավտոմեքենաների վրա իրենց լեզվով են գրել, բա հայերեն պարեք գրեիք, ինքը խոստացավ, և հիմա ճիշտ է վայմեցին, որ պարեք պետք է գրել կարճ և գեղեցիկ այդ բառով, շատ երկար ոստիկանություն, բայց հայատար գրված է։ Առաջին օրին պոլիս նշումով եղան մեքենաները, հետո փոխվեցին։ Պատրուլ էր գրված, այո, հիմա ոստիկանություն երկար, ցանկալի կլինի իհարկե, որ պարեք գրվի, որպեսզի զանազանվեն իրարից, բայց էական չէ, հայատար լինի, մանավանդ էլ եմ ասում, այն ինչը կապված է լեզվի հետ, իսկ լեզուն ցանկացած ազգի հոգին է, վերցնում եք այդ հոգին, ինքը մեռած է, նրա մեջ ուրիշ հոգի է մտնում և ուրիշ ազգ է դառնում։ Հիմա ես չեմ ուզում, որ ես որպես տեսակ մեռնեմ, ես չեմ ուզում շատ հարուստ ֆրանսիացի կամ գերմանացի դառնամ, շատ ապահով, չգիտեմ, նավթի վրա նստած արաբ կամ թուրք դառնամ, ես ուզում եմ բնությունը ինձ ինչպես ստեղծել է այդպիսին լինեմ, ուզում եմ խոսեմ իմ լեզվով, ես բնության թշնամին չեմ, չի կարելի բնությանը դեմ գնալ, այնպես որ լեզուն կարևորն է, կարևորագույնն է, մնացածը ածանցյալ են, էլի գնանք մեր գլուխ ենք գովում, թե 1700 տարվա քրիստոնյա ենք, ավետարանում, հինգ տակարանում Ադամն ինչ արեց, Ադամին ինչ արեց Աստված առաջինը, որ անասուններից տարանջատեց, ասաց գնա, ինչ կտեսնես անուն դիր, հիմա մենք ինչ անունով ենք դնում իրար, Փաշա ենք ասում, Փաշինյան ենք ասում, թե հլնայիք մեր, ես մի ժամանակ արել էի, բայց ամաչեցի հետո հրապարակել, մտածելով, որ մարդիկ վատ կզգան, ազգային ժողովի բոլոր պատգամավորների անուններն, ազգանուններն ու հայրանունները հանել էի, մենք իրար ինչով ենք դիմում, մեր քաղաքները գետինը չենք մտնում, մինչև այսօր Ալավերդի քաղաք քաղաքի անուն կա, Աֆշար անունը կա, թյուրքական ցեղախմբի անունը, որում ադրբեջանական ցեղ, Աֆշար անունը կա, հյուսիսային պողոտան գնում եք և տեսնում եք գրված է հին Երիվան, մենք հաճույքով զբոսնում ենք այնտեղ, բայց խեղճ Ալիևը միատ ասում է Երիվան, ամբողջ ազգով դիվոտում ենք, գնացեք այդ մի տարը փոխեք, երևանցիներ չկան ստեղ, ասեն մենք Երևան ենք ասում մեր քաղաքին, ես ով եկել իրա գեղից սարկել Երևան, ով ես Ալիևացում այստեղ, ինչի պտի Աֆշար լինի գյուղի անունը, հլը միատ էլ Աֆշարի գինու գործարան լինի, խայտառակություն չի բա, այսինքն մեզ թվում է, թե այսինքն մենք Աստծու դեմ ենք դուրս եկել, այդ անուն դնելիս անգամ մենք մեր անունները չենք դնում, բայց ինչով ենք հայ, երաժշտությունը թուրքական, անունները թուրքական, հիմա լեզուն էլ կդառնա ռուսական, դե կրոնն էլ չէ ամբողջ ազգով ոնց որ թե դառել ենք աթեիստներ, այդ դեպքում ասեք մեր և կարսում, մեր զրում ու ապրող որևէ թուրքի ու քրդի տարբերություն, ով է դրա պատասխանատուն, մեր տեսակը, որը ազգային օրգանիզմի վրա ունի ուղեղի դերակատարման պարտավորություն, իսկ ձեռքերն ու ոտքերը շատ առողջ են, մեր գյուղացիները գյուղում հրաշալի են,
մեր առևտրականներն իրենց տեղում հրաշալի են, մեր մտավորականներն է, որ խզիկ են, ինչու, որովհետև իրենք մտավորական չեն, մտավորականի պարտադիր պայմաններից մեկը, բաղադրատարերից մեկը, քաղաքացիական արիություն, խիզախություն ունենալն է, սրանք չունեն, իքականացված հասարակություն ենք սարքում մենք, բավականին իքականացված, բոլորն ուզում են ժողովրդին դուր գալ, հետո էլ տեսնում են, չէ, ժողովրդը չընդունեց, որովհետև ժողովրդը հրաշալի ողնուղեղով զգում է, խափում են իրեն, կեղծում են, թե չեն խափում, սկսում են մուննատ գալ ժողովրդի վրա ու սկսում է ժողովրդին հայհոյել, հիմա բաց է տեղից վեր կացող է ժողովրդին հայում, էլ ժեղ, էլ բան, ինչ ասես, ասում է, ինչ է, պատասխանատվությունից փախչող ենք մենք դարձել, սա սոսկալի է, մենք պիտի արիություն ունենանք մեր մտավորականները, արիություն ունենան, ժողովրդին ճշմարիտ խոսք ասեն։ Պարոն Հայրապետյան, մեր այս վիճակից կայանալու համար և պետականությունը շենացնելու համար այ առանց դաշնակիցների հնարավոր է, և եթե հնարավոր չէ, այ դաշնակիցներ որտեղ մենք պետք է փնտրենք, և այսպիսի մի օրինակ տեսակետ կա, որը շատ քիչ է լուսաբանված, քանի որ հայկական բարձրավանդակից Եվրոպայում բնակվող այսօր հզոր պետությունների շատ ժողովուրդներ են ժամանակին գնացել, հա, բրիտները, Գերմանիայում ապրող ժողովուրդներ, այ նրանք այսպես պարտքի պատասխանատվություն են կրում հայ ժողովրդի նկատմամբ, որպես իրանց մի մաս ժողովուրդ, ով մնացել է հայկական բարձրավանդակում, և իրենք պարտավոր են օգնել հայ ժողովրդին կայացնելու և հզորացնելու հայկական պետությունը, այ ինչպես է սրան վերաբերվում, և մենք այդ ժողովուրդներին, այդ Մեծ Բրիտանիային կամ Արևմուտքի այլ ժողովուրդներին, որոնք ունեն կայացած պետականություններ, ինչպես պետք է վերաբերենք ու հասցնենք այս իրենց պարտավորությունը, քանի որ նրանք որպես եղբայրակից ժամանակին եղած ժողովուրդներ պետք է չանտեսեն հայկական այսպիսի ողբերգական վիճակը հայերիս և տառապանքների մեջ չթողեն, խնդրեմ։ Լևոն Շանթն այսպիսի մի արտահայտություն ունի, կյանքն իր ճամփով, մահն իր ճամփով, հիմա կամ էլ Հիտլերն ասում էր, ով է հիմա հիշում հայերի ցեղասպանությունը, մոռացեք, որևէ մեկը որևէ մեկին պարտք չէ, ոչ մի պարտավորություն չունեն մեր հանդեպ, ինչ եթե ինչ-որ ժամանակ հնդեվրոպական նախահայրենիք հայկական բարձրավանդակից և իրանական սարահարթից են գնացել, դա անլուրջ է քաղաքականության վրա պրոյեկտելը, ուրիշ բան, որ այո, պատասխանատվության փոքրիկ մի հատված ունեն, որովհետև մենք առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ընտրեցինք մեր քաղաքակրթական դաշնակիցներին, անտանտն ընտրեցինք, բայց դրա հետևանքն եղավ այն, որ մենք հայրենազրկվեցինք, մեր ամբողջ Արևմտյան Հայաստանը դատարկվեց, ձեր ասած հայկական բարձրավանդակը 80-85%-ով դատարկվեց մեզանից, մենք ցեղասպանվեցինք և կորցրինք տարածքները, հիմա իրենք այդպիսի պարտավորություն գուցե բարոյական ունեն, բայց դա էլ չէ կարևորը, իրենք առաջին հերթին պարտավորություն ունեն այն հզոր, այն գեղեցիկ քաղաքակրթության առջև, որ իրենցն է, արևմտյան քաղաքակրթության առջև, իսկ այդտեղի հիմնադրույթներից մեկը քաղաքակրթական եղբայրների հետ միևնույն դաշտում լինելն է, հիմա մենք ռազմագերի ենք, այո, իրենք մեզ ռազմագերիներից ազատելու, ինչպես Օսվենցիմից ազատեցին համակենտրոնացման ճամբարում գտնվողներին, պարտավորություն ունեն անշուշտ, բայց միայն դրա վրա հույս դնել պետք չէ, դա մենք էլ որ ուզում ենք Արևմուտքին նմանվել, ոչ թե նրա համար, որ այնտեղ շատ ավելի ապահով է, Մերսեդեսն ավելի լավ է, քան չգիտեմ ռուսական Նիվան է, ոչ, դրա համար չէ, որովհետև դա մեզ ավելի հարազատ է, որովհետև ամենաարևմտյանը հենց մենք ենք, որ կանք, որպես քաղաքակրթություն, բացեք մեր սասնածառեր էպոսը, ամբողջը այն, ինչ այսօրվա արևմտյան քաղաքակրթության հիմքն է կազմում, այնտեղ դրված է, մենք ինքներս արևմտյան ենք, մեր էությամբ, մենք մեր ափսեում կզգանք մեզ միայն այդ դեպքում, երբ որ մեր հարազատ ընտանիքի մեջ լինենք, ոչ թե ստեպների թաթար մոնղոլական այս ընտանիքում, բայց դա ամենևին չի նշանակում, որ դաշնակիցներ պետք է միայն այդտեղ փնտրել, եթե Աստծուն ասում կայսրինը կայսրին, եկեք տարբերակենք,
մեր Կիլիկիայի թագավորները կարողացան եւ իշխանները, մեծ իշխանները կարողացան երկիրը պահել եւ ճիշտ քաղաքականության շնորհիվ, երբ որ պետք էր մուսուլմանների հետ դաշնակցում էին ընդդեմ քրիստոնյաների, երբ որ մեր շահերից էր բխում, քրիստոնյաների հետ դաշնակցում էին ընդդեմ մուսուլմանների, այսինքն մենք սովոր ենք վերջապես չկան մշտական դաշնակիցներ եւ մշտական թշնամիներ։ Այն պահին, երբ որ մենք էլ կիմանանք, որ թուրքը մեր մշտական թշնամին չէ, ռուսը մեր մշտական բարեկամը չէ, երբ որ կիմանանք, որ մոլորակի վրա կանդամեն երկու ժողովուրդ, մեկը իմ ժողովուրդն է, մնացածը օտար ժողովուրդն է, որովհետեւ հոգեբանական կառույց հենց այդպիսին է, ես եւ ուրիշը, մենք եւ օտարը, երբ մենք կհասկանանք, որ թուրքն ամենևին վատը չէ, քան ռուսը, ռուսն ամենևին լավը չէ, քան պարսիկը, չգիտեմ, պարսիկն ավելին չէ, քան մեզ համար օտար են, մենք մեր շահերից կհելնենք։ Այնպես որ դաշնակիցներ պետք է փնտրել ամենուր, ընդհուպ մինչև թուրքերի մեջ, քրդերի մեջ, ադրբեջանցիների մեջ։ Գիտեք, այդ սկինհեդները, երբ որ սրանից մի 10 տարի առաջ, մի քիչ ավել երևի, Մոսկվայում կովկասցիներին սկսեցին ծեծել, հալածել, դանակահարել, շատ հետաքրքիր, այստեղ մենք իրար միս էինք ուտում մենք ու ադրբեջանցիները, այնտեղ Մոսկվայի հայերն ու ադրբեջանցիներն իրար հետ կարողացան դիմագրավել դրանց, այսինքն նայած հանգամանքներին։ Հիմա եթե Ռուսաստանն ուզում է, ինչպես 1920 թվականին արեց, Ադրբեջանի եւ մեր պետականությունները վերացնել, ապրիլի 28-ին 20 թվականին նրանք սովետական դարձան, դեկտեմբերի 2-ին մենք դարձանք սովետական, մենք կարող ենք դաշնակցել մեր անկախությունը պահելու համար, դա մենք պիտի իրար միս ուտենք, չէ՞ որ այդ միս ուտելն էլ մենք ու ադրբեջանցիներն առաջին անգամ, երբ որ իրար հակել ենք, շատ հետաքրքիր է, մեզ մեր պատմաբաններն ինչով են զբաղված, որտեղ ղզիկ են, չեն ասել, վախեցել են, որ հոնորար չեն ստանա կամ ռուսները շքանշան չեն տա։ 1905 թվականից հետո, երբ որ ռուսները որպես Կովկասյան թաթարների, որպես հայ, սա Թումանյանին եմ մեջ բերում, որպես հայ թուրքի տունը վառեցին, թուրքին թշնամասնելով հայ դեմ, եւ որպես թուրքայի տունը վառեցին ու սկսվեց 1 տարուց ավել տևած հայ-ադրբեջանական կրը, որը մինչեւ այսօր այդ ատելությունը շարունակվում է։ Հայ-թուրքականը 1047 թվականից մենք թուրքերի հետ առնչություն ունեցել ենք, մենք հայ էթնոս որպես թուրք էթնոս հետ առնչություն ենք ունեցել, թուրքերի հետ այդ թշնամանքը ազգային հողի վրա իրար ոչնչացնելը, ավելի շատ բնականաբար իրենք մեզ ոչնչացնելը, երբանից սկսվեց 1801 թվականից, այն պահից, երբ որ ռուսները մտան այստեղ եւ մեզ օգտագործեցին որպես իրենց համար սահմանապահ շուն, այն դեպքում, երբ որ իրոք մենք սահմանապահ ենք, բայց ոչ իրենց համար սահման պահող, այլ քաղաքակրթության սահման, բրավո, այո, քաղաքակրթության սահման, քիչ առաջ ասացի, չէ՞, մենք արևմտյան քաղաքակրթության ամենաարևելյան սահմանն ենք մենք, մեզանից հետո սկսում է մի ուրիշ աշխարհ, իսլամական աշխարհ, բուդդայական աշխարհ, մենք ամենաարևելյան սահմանն ենք, իսկ սահմանապահին ամենալավն է պետք նայել, այսօր մենք, ես եւ դուք կարող ենք քիչ ուտել, մի քիչ վատ հագնվել, բայց սահմանին կանգնած մեր տղաները պարտավոր են որևէ հոգս չունենալ այդպիսի, այդպես էլ մենք ենք պարտավոր, այս է արևմուտքի պարտավորվածություն, եթե իհարկե քաղաքակրթական ընդհանրության միտքը ունի արևմուտքը, մինչև վերջին դարմացել, փառք ասո, որ Եվրոպայի հույսին չի թողնված միայն, այլ կա նաև արևմտյան Ամերիկայի միացյալ նահանգներ, որ ավելի ողջ տեսակ է արևմտյան քաղաքակրթության պահպանության տեսանկյունից։ Պարոն Հայրապետյան, շատ շնորհակալություն այս հետաքրքիր հարցազրույցի համար եւ վերջում մեր հաղորդման ավանդական հարցին կխնդրեմ պատասխանել։ Հաղորդումը հիմք է կոչվում եւս ձեզ որն է ազգային պետության կարեւորագույն հիմքը, որ պետք է ստեղծենք ու դրա հիմքով առաջնորդենք։ Հիմքը ստեղծել պետք չէ, մեր հիմքերը կան, հիմքը դրել է Հայկ Նահապետը իր անունով եւ դա մեր լեզուն է։ Ցանկացած մշակույթի հիմքը, իսկ ազգը մշակույթն է, ցանկացած պետության հիմքը, մշակույթը, եթե շենքի նման պատկերացնեք, հիմքը լեզուն է, գագաթը պետականությունն է։ Հա, գագաթը երբեմն կարող է լինել, կարող է չլինել, եթե հիմքն ամուր է, երբևէ գագաթը, այսինքն տանիքը կարող է սարքել, բայց սահանում է եւ ամբողջը փլուզվում է, լեզուն է, բացառապես լեզուն է մեր ազգային մտածողության հիմքը։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Հարգելի դիտողներ, հիշեցնեմ, այսօր հիմք հաղորդման հյուրն էր քաղաքական գործիչ, պահպանողական կուսակցության ղեկավար Միքայել Հայրապետյանը, կհանդիպենք հաջորդ հաղորդման։
բաժանորդագրվեք Դիր Մեդիայի ալիքին։